Kurcan para. Maalesef. Kurcan mat banartum. Asek. Uram dinzi mat Rusastan'a herakhos acampat. Aha. Çe minagim herakhosi vren tselvela melvela karuchi. Iski mangeni herakhosan yer ka mer ka. Parerov yer gya kin herakhosan yer ka imalen. Bachim leli parerov khoski karna yer ka bach yer ka. İspes. Իմ հերախոսն է պարերով ունի, ինպետրի, չիտիրի, միտիրի, դես պաներ ունի։ Բայց կրնա միացում, մեր են ես ուղեղը ճաս կնա, հեր ու տեղը կամրիմ, կաղացի մարդիմ կլող ճաս։ Իմ ալ է միացում։ Ուզում եք, որ ձայնը երկի, հայ մինակ ծլվլ են, սիտիկ միտիկի ծենագանը։ Սիտիկի ծենագան, սիտիկի Guzim parerov yerka khoski iman in ara berin mara berin etma yerkera guzim ka des banaruni prosto chkarnam tani meli dinek herakhsi masnagetin ha dinek herakhsi masnagetin timin u timin herakhsi masnagetin dinek tarkhavor des masnagat akhe jgina me tsavtan vortere kaprum yeman mardunitsin Մարդունը կեղա կաբրին, վերին գետաշենցին։ Վերին գետաշենում հերախսի մասնագետ չկա։ Դո ու դից ամեն կեղացի մարդիմ, կալող ջանին, չկա, այդ մա չկրնան միացում, դի մոտ լետարեն չկրնան միացում, սին տարեք զանգեք վիվասելին, մի պանքինին։ Ինչ մոդելի հերախոսը։ Panasonic. Ինչ։ Panasonic. Panasonic. Հա։ Ես լիզմա սխմիս մալ է խորով դա պաս, լիզմա ելի կողիտ, շատ ուն հերախոս, ելի։ Մտեք նաստրոյկա, բազին հերախոսին։ Դու ար մտնիմ։ Նաստրոյկա։ Եդի վերնա։ Նաստրոյկան է։ Հա, կրուգա է դետ մալ տարերով, հա։ Ինչ։ Տարերով կրուգա։ Ինչ կրուգ։ Կրուգ։ Տարե բար պարերով կրուգա է դի նաստրոյկա։ Ha. Ha, ha, hado. Ya tu hisha tu. Hado kur. Hima asa mirepe. Ha. Alo. Kur pare ke tai. Sin hamar mamma la gadu nem kar. Ya tabe. Alo. Alo. Tu cum faci tai? Ce sunt să? Înspes? Fac carai. Mă numesc Nastroi Cabazin. Căluț e necarat. Căluț? Aha. Ești căluț? Da, căluț. Sovragan căluț? Ha. Aha. Ha. Это тип сигнала на хандрек обычный. Ин, русерен, джазкинам, курча. Да, Գավառի լեզվով մենյու չկա առայժմ հերախոսների մեջ։ Այի մարդի, դիդի քավար, քավար չէ, քավարի չի մարդուն էտի մարդուն։ Չեքուզ մարդունի լեզվը չկա, հերախոսը հայացի կացեք, հայաց լեզու կլինի հերախոսի մեջ, այդ ժամանակ կարողանաք։ Հա, հատու ինչ է։ Ինչ։ Իմ մտանքը դեղան ինչ անգալ, կլուջա, հատու կլուջին սխմինք, հա։ Այդ Сигнал, антрек обычный. Сигнал, сигнал на гору. Курима, я слав джаз к нам, там и мангераш пацадра, или? Ха, то вы кенгераши пацадра. Лесу мэм осек. От нумек настройка бажин. Угу. Тип сигнала. Айо. Այդտեղ փոփոխում եք, իզմինի ձեք տալիս, ընտրում եք այն երաշտությունը, որը որ ուզում եք դնել հեռախոսի վրա։ Հետո օքեյ եմ տալի։ Այո, օքեյ եք տալի։ Լավ, շնորհակալություն։ Շատ լավ, ընտրում հաջորդ։
տեղություն ատալը։ Ինչն է։ Ora, Berlin, Poga, Berlin. Ora, Berlin, Poga.